Պարոն փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ՀՀ գլխավոր դատախազը միջնորդել է ազգային ժողովի պատգամավոր Արմեն Չարչյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեաթուփում առկա էր 68 քվեաթերթիկ, անվավեր է ճանաչվել 1 քվեաթերթիկ, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 67, դեմ 0։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբայան, հարգելի գործընկերներ, կհանդիպենք 30 րոպե ընդմիջումից հետո։